messieurs, Son Altesse Sérénissime le Prince Albert II de Monaco. Տիկնայք եւ պարոնայք, ձեռն պայծառափայլություն արքայազն Ալբերտ II. Պարոն Հայաստանի Հանրապետության վարչապետ, տիկնայք եւ պարոնայք, պետությունների եւ կառավարությունների ղեկավարներ, տիկնայք եւ պարոնայք, սիրելի բարեկամներ, կցանկանայի նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել Հայաստանի իշխանություններին հյուրասիրության բարձրագույն որակի համար եւ բոլոր կազմակերպչական աշխատանքների ապրել միասին շատ ավելի հեշտ է, երբ մենք կիսում ենք նույն լեզուն։ Մենք մասն ենք կազմում արժե համակարգի, որը որ մեզ կապում է։ Ժամանակակից մարտահրավերներին դիմակայելու համար, ինչպիսիք են ահաբեկչությունը, մարդկանց տեղաշարժերը եւ ընդհանուր առմամբ այս թեման այս թեման մաս է կազմում միջկառավարական եւ համամարտկային դիրություն։ À la persistance des inégalités et la brutalité des catastrophes naturelles dont on se borne souvent à constater qu'elles sont plus nombreuses et dévastatrices. Աշխարհը հաճախ գտնվում է ճգնաժամային իրավիճակներում եւ այս արժեքներով առաջ շարժվող ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը առավելագույնս իմաստավորվում է։ L'organisation continue de répondre aux exigences de notre temps et s'emploie à honorer ses engagements au service des populations de ses membres. Մենք պարտավորվել ենք այս արժեքները փոխանցել այն բոլոր երկրների բնակիչներին, որոնք որ մաս են կազմում մեր կազմակերպության։ Le réseau francophone de prévention de la radicalisation et de l'extrémisme violent sont autant d'initiatives հատկապես տղամարդ եւ կին իրավահավասարության տիրույթներում եւ ծայրահեղականության կանխարգելման տիրույթներում։ Ֆրանկոֆոնիան ունի շատ մեծ անելիքներ։ Ces actions témoignent de la valeur de l'OIF, cette organisation qui ne cesse d'innover et de réaffirmer avec conviction ses valeurs dans les actions qu'elle entreprend. Je suis convaincu que l'attractivité croissante de l'OIF qui souhaite la rejoindre est le signe de sa bonne santé et de son dynamisme. Եվ երկրների քանակը, որոնք որ ցանկանում են միանալ մեր կազմակերպությունը, ապացուցում է մեր կազմակերպության առողջությունը։ Aux générations futures. Un bon exemple de cette vision est l'action de l'OIF qui s'ancre aujourd'hui dans l'ambitieux programme de développement 2030 des Nations Unies, francophonie կազմակերպության տեսլականից. Madame la secrétaire générale, ensemble nous devons porter une attention particulière aux plus vulnérables. Տիկին գլխավոր քարտուղար, միասին մենք պետք է հատկապես ուշադիր լինենք ամենախոցելի հատվածներին մարդկության։ Ես եւս մեկ անգամ կցանկանայի ձեզ շնորհակալություն հայտնել ձեր կատարած աշխատանքների համար այս ոլորտներում։ Notre organisation, attachée à la promotion de la paix et de la démocratie, մեր կազմակերպությունը pour affronter les défis de son temps, je pense, գրելով մարդասիրության եւ խաղաղության արժեքներ, évolution démographique et à la modernisation des technologies comme la diffusion du numérique. La principauté de Monaco, à sa mesure, apporte sa pierre à l'édifice en contribuant à promouvoir le développement Monaco-ի արքայազնությունը իր չափով et environnemental. Խթանում է բոլոր արժեքների, այս բոլոր արժեքների, ֆրանկոֆոնիայի կազմակերպության բոլոր արժեքների զարգացման գործընթացներում եւ այս ամենի տարածումը ինտերնետային տիրույթում։ Մենք նաեւ չպետք է ջանք խնայենք, որպեսզի
որպեսզի կասեցնենք ծայրագույն աղքատության տարածումը։ Représente le deuxième secteur d'intervention. Այս առումով ես կցանկանայի հատկապես ընդգծել կրթության կարևորությունը։ L'élection de la ville de Dakar au Sénégal pour accueillir la 4e édition des Jeux olympiques de la jeunesse en 2022. Կցանկանայի ողջունել Դակարի ընտրությունը երիտասարդական օլիմպիական խաղերի որպես կազմակերպիչ քաղաք։ Pour la jeunesse, non seulement sénégalaise, mais bien entendu africaine. Այս երիտասարդական օլիմպիական խաղերը Je voudrais à présent évoquer un problème մեծ խթան կհանդիսանան մի շարք երկրների երիտասարդության համար հաղթահարելու շատ մարտահրավերներ։ Tradition séculaire et en raison de sa situation géographique, la principauté est consciente que des océans sains sont indispensables pour la régulation du climat. Հաշվի առնելով մեր արքայազնության աշխարհագրական դիրքը, մենք քաջատեղյակ ենք շրջակա միջավայրի պահպանման կարևորության Մենք շատ բարձ հասկանում ենք, որ ծովերի եւ օվկիանոսների մաքրությունը կենսական նշանակություն ունի մարդկության համար։ Nous rappelle que l'équilibre de la planète est gravement menacé. Վերջերս տեղի ունեցող սառցահալը մեզ հիշեցնում է, որ մարդկության ապագան կարող է վտանգված լինել։ Պլաստիկ նյութերի քանակը ծովերում եւ օվկիանոսներում եւս խիստ անհանգստանալու տեղիք է տալիս։ Monaco a défendu auprès du groupe d'experts intergouvernementaux sur l'évolution du climat, le GIEC, մի շարք այլ պետությունների հետ Մոնակոն պաշտպանեց միջպետական մի շարք կազմակերպություններում, որոնցից է GIEC-ը, հատկապես ուշադրելի լինել ծովերի մակարդակների փոփոխությունների եւ ձկների բազմազանության պահպանման հարցերին։ En effet, nous devons ensemble mettre en œuvre des solutions et des politiques publiques qui concourent à la réalisation des objectifs de développement durable. Մենք քաղաքական գործիչներս պարտավոր ենք գործիքներ եւ օրենսդրություն մշակել essentielle entre nos pays membres pour assurer que s'opère un renforcement des capacités որպեսզի կարողանանք երաշխավորել փոխհամագործակցությունը ապահովելու մոլորակի եւ շրջակա միջավայրի բնականոն զարգացումը։ Toujours guidé par l'apport de la science et la pertinence de nos projets. Reconnecter l'humanité et la mer, tel est l'objectif du projet des explorations de Monaco que j'ai pu lancer il y a plus d'un an. Մոնակոյի ծրագրերից մեկը կոչվում է վերամիավորել մարդկանց եւ ծովերին։ Découvrir pour sensibiliser et ainsi mieux protéger nos mers de façon durable. Անհրաժեշտ է ավելի լավ ճանաչել, որպեսզի կարողանանք ավելի ճիշտ եւ ավելի լավ պահպանել ծովային տիրույթները։ Assure la coprésidence du secrétariat de l'initiative internationale pour les récifs coralliens, ICRI, en collaboration avec ses partenaires australiens. Մոնակոն հանդիսանում է մի շարք միջազգային կազմակերպությունների փոխնախագահ։ À bien des égards. L'engagement de la principauté dans ce domaine se traduit également par l'accueil au sein de la Maison des Océans à Paris du bureau du premier envoyé spécial du secrétaire général des Nations Unies pour mettre en œuvre l'objectif de développement durable consacré aux océans, l'ODG 14, et pour la désignation d'un envoyé spécial միջկառավարական կազմակերպության դեսպաններին Permettez-moi à cet égard d'adresser mes très sincères félicitations à la délégation դեսպանների աշխատանքը կարգավորելու եւ ուղղորդելու մի շարք միջազգային գործառույթներ։ les océans à l'ordre du jour du G7. Ես կցանկանայի խորհրդանշանակություններս հայտնել G7-ի օրակարգում ընդգրկելու օվկիանոսի եւ ծովերի հետ կապված հարցերի կետը։
la 36e conférence ministérielle de la francophonie. Ես կցանկանայի հայտնել ուրախությունս, որ իմ երկիրն է ընդունում 2019-ի հոկտեմբերին իրականացվելիք ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գաղտնաժողովը։ Կցանկանայի հավաստիացնել ձեզ, որ ջանք չի խնայվի, որպեսզի լավագույնս կարողանանք ձեզ ընդունել եւ կարողանանք արժան գտնվել Հայաստանի կողմից կատարածված ջանքերին։ Mes sincères condoléances pour la disparition de notre président Tran Dai Quang. Կցանկանայի ցավակցությունս հայտնել Տրանքուան նախագահի անցման կապակցությամբ նաև կարիցանքս հայտնել Ցայիթի վերջի հարավիրքների կապակցությամբ։ Cette personnalité franco-arménienne nous avons tous Կցանկանայի նաև խոնարհվել un admirable ambassadeur de la langue française à travers le monde, այս poète, un grand artiste, հրաշալի ֆրանսերեն լեզվի դեսպանի, մեծ արվեստագետի, մեծ պոետի, որ հեռացավ մեզնից, notre ami Charles Aznavour. իհարկե խորին հարգանքներս Շարլ Ազնավուրին։ Monsieur le Président de la République française, la phrase de Camus, mon pays, c'est la langue française qu'il avait fait sienne. Cela résume bien, je crois. Շարլը առաջնորդվում էր Կամյուի հայտնի բառերով, որ իմ երկիրը ֆրանսերեն լեզուն է։ Եվ այս միտքը, այս արտահայտությունը մեզ իմաստավորում է մեր կազմակերպությունը եւ մեր այսօրվա հավաքը։ Շնորհակալություն։